Ձեր անունը ո՞նց է։ Ռիփսիմեի ամբողջ ունեցվածքը գալիս էին խլում էին։ Դուք էլ տան մի անկյունում նստած եք, այդտեղից էլ հանում շպրտում էին դուրս։ Նորմալ էր դա։ Նորմալ չի նաև այն, որ ՊՆ-ն 5 միլիոն 508 հազար դրամի պայմանագիր է կնքել Նոյավան ընկերության հետ, որը Գրիգոր Մանուկյանինն է։ Նա Վեդի համայնքի ՔՊԱ-ական ղեկավար Գարիկ Սարգսյանի քեռին է։ Կոկորդիլոսը իր կազմվածքով, իր ամբողջ օրգանիզմով, իր օրգան համակարգերով մոտ է թռչուններին։ Ինչ իրավունք ունի մարզպետ լինել մի մարդ, որ կոկորդիլոսը թռչունից չի տարբերում։ Լիարժեք կիսում եմ ձեր մտահոգությունները։ Այս տարի դեռ լավ ենք պրծել, նախորդ տարիներին կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանը ինքն էր քեռու հետ պայմանագրեր կնքել 1 միլիոն դոլարի։ Լսեք, վերջի կոկորդիլոսը չունի ստամոքս, ունի քարաճիկ, պատկերացնում եք, այսինքն իր ներքին կառուցվածքը ինչ որ ժամանակ նրանք թռչել են նույնիսկ։ Թռչել է Վայք համայնքի ՔՊԱ-ական ղեկավար Մխիթար Մաթևոսյանի հիմնադրած ընկերության եկամուտը։ Նրա Մավշին ընկերության հետ պետական մարմինները 2 միլիարդ 204 միլիոն 973 հազար դրամի պայմանագրեր են կնքել։ Ուզում եմ շնորհավորել բոլոր Վայք համայնքի բնակիչներին։ Շնորհավորում ենք Ալեն Սիմոնյանի ընկեր Վահան Նարիբեկյանին։ Նրան ազատեցին Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից, բայց տասնյակ պայմանագրեր շարունակում են կնքել հենց նրա Արգավանդ կահույք ընկերության հետ։ Այս տարի պետական մարմինները նրա հետ կնքել են 74 միլիոն դրամի պայմանագիր։